Էլեկտրական ցանցերը զավթեցին Սամվել Կարապետյանից, որ ինչ անեն։ Է որ իրանք օգտվեն, ինչ պիտի անեն։ Վերցրեցին իրանց ձեռքը, մի որոշ ժամանակ հետո նորից կթանկացնեն, իմ կարծիքով իհարկե։ Դե որ տան թուրքերին, ես ուրիշ կարծիք չունեմ։ Այսօր էլ որ տեսա դրանից հետո, որ հանդիպել էին այդ Թուրքիայի այդ գործով վերջը էլեկտրական հարցերով, որ Ադրբեջան, Թուրքիա, Հայաստան միացնեն իրար, ես այդ մի բանը հասկացա, որ խոսքի այսօր ուզում են, ու էդի ես չեմ ասել, ժողովուրդ, էդի ասել ա Նժդեն, էդի ասել ա Մոնթեն, էդի իրանք են ասել, ես չեմ ասել, ասում է, եթե տվիր Արցախը, տալու ես Սյունիքը, դրանից հետո արդեն Հայաստանը բանի պետք չի լինելու, ու Հայաստան չի մնա։ 30 տարի հետո, էդ ես շատն եմ ասում, ստե հայ չի մնալու, այդ Սյունիքում вообще չի մնալու, դրանք գալու են, պետությունը դրանց օգնելու է, փողերը տա, գան մեկին երկուս թանկ գներով տները առնեն, հայերն է թողեն, եթան Ռուսաստանները կամ ես իմ ում հնարավորությունը ուր դե հերիքեց։ Սրանց այսօրվա ժողովուրդ ջան, ոնց ասեմ, կառավարման սիստեմը հեչ խելքին մոտիկ չի, որ ինչ-որ մեր ազգի համար են անում, սրանք ում համար են ասում, ում համար են մտածում։ Երևի Փաշինյանին ձեռ չէր տալի այսպիսի մարդ տնօրինության տակ մնար։ Սամվել Կարապետյանի պես մարդուն տնօրինության տակ մնար էս հեծը։ Դրա համար էլ զավթեցին։ Զավթեցին, որ վերցնեն իրանք, իրանք աշխատացնեն։